Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում անմիջապես մայթի վրա շինարարություն է իրականացվում, իսկ ղեկավար Դավիթ Կարապետյանը ոչ միայն անտեղյակ է, այլև անգործության է մատնված։ Արմլուր լրատվականը տևական ժամանակ է բնակիչներից դժգոհություններ է ստանում այն մասին, որ Անդրանիկի փողոցում Էքստերիեր Գրուպ շինանյութի խանութն առանց չափազանցության քաղաքացուց զավթել է մայթը։ Ի դեպ, քաղաքացիների ահազանգի հետքերով Արմլուր լրատվականը եղավ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում, Էքստերիեր Գրուպ ընկերությունից որևէ մեկի հետ չհաջողվեց կապ հաստատել։ Դու եկես։ Չէ։ Քաո՞վ է պատասխանը։ Աշխատող եմ։ Բնակիչների ահազանգը փոխանցեցինք վարչական շրջանի ղեկավար Դավիթ Կարապետյանին, լսելով հարցի մասին, վարչական շրջանի ղեկավար Կարապետյանը խնդրեց ժամանակ ճշտումներ անելու համար։ Արմլուր լրատվականը վարչական շրջանի ղեկավարին ժամանակ տվեց, բայց թաղապետը մեզ հետ չկապվեց։ Կրկին զանգահարեցինք հետաքրքրվելու, հասցրել էր ինչ-որ բան ճշտել իր ղեկավարած համայնքում կատարվող շինարարության մասին։ Պարզվեց, դարձյալ թաղապետն ամբողջությամբ չի տիրապետում իրավիճակին, անգամ տեղ եկել չէր, թե որ ընկերությունն է քաղաքացու մայթը սեփականություն դարձրել։ Փոխարենը մեզանից հետաքրքրվեց, թե որտեղից գիտենք, որ մայթը զավթվել է, ապա վստահ հայտարարեց, որ ինքը ճշտել է, մայթը չեն զավթել։ Ճշտել եմ, չի զավթել, ի՞նչ գիտեք, որ զավթել է, որ ասում եք զավթել է։ Ամբողջ մայթի մեծ մասը, հետյոտը, հետյոտնը չի կարողանում անցնի, մարդը չի կարողանում անցնի, քաղաքացին չի կարողանում այդ մայթով անցնի։ Դուք ինքներդ անցել եք այդ մայթով։ Եվ դուք կարողանում եք այդ ներխ ճանապարով անցնեք, անցու դարձանեք։ Հիմա հարցը դրան չի, որ ասում եք զավթել են, դրա իրավական կարգավիճակն է պետք հասկանալ, էլի հիմա եթե դուք գիտեք, որ զավթել են, ենք զանգ։ Վարչական շրջանի ղեկավարը զրույցի ընթացքում սկսեց հակասել իրեն, պարզվեց, որ վարչական շրջանի ղեկավարը տեղյակ է, որ քաղաքացիները մայթի բարակելու հետ կապված դժգոհություններ ունեն։ Ի վերջո մոլորված ղեկավարը զրույցի ընթացքում հիշեց, որ այս խնդիրը ծագել է դեռևս 2013 թվականին, երբ քաղաքապետարանը ընկերության ընդլայնման դիմումը բավարարել է։ Դուք արդյոք տեղյակ եք, որ այդ մայթի մեծ հատվածը վերցրել է այդ ընկերությունը ու ինչ որ շինարարություն է իրականացնում այդտեղ, արդյոք շինարարությունը օրինական է թե ոչ, եւ դուք ականջալուր եղել եք քաղաքացիներին, գուցե իրենք դժգոհություններ ունեն, որ չեն կարողանում անցնել այդ մայթով։ Այո, ունեն դժգոհություններ, այդ խնդիրը կա, արկա է, ու այդ խնդիրը գալիս է 2013 թվականից, երբ որ ընդլայնման դիմումը բավարարվել է քաղաքապետարանում, 2013 թվականից անպայման կշեշտեք գրելուց։ Բայց արձանագրենք, որ շինարարությունն այս պահին է իրականացվում հենց Դավիթ Կարապետյանի պաշտոնավարման ժամանակահատվածում։ Քաղաքացիները բողոքում են հենց Դավիթ Կարապետյանի պաշտոնավարման ժամանակահատվածում։ Հարց է, ինչու Դավիթ Կարապետյանն առաջ չի տանում իր ղեկավարած վարչական շրջանի բնակիչների շահերը։ Չէ՞ որ Կարապետյանը 2013 թվականին տրված շինթույլտվությունը կարող է վիճարկել, կասեցնել կամ գոնե բարձրաձայնել այդ խնդրի մասին, բայց երիտասարդ դրա փոխարեն որոշել է մեղքը գցել նախկին իշխանությունների վրա, ձեռքերը ծալել և հարմար տեղավորվել իր աշխատասենյակում։ Բայց 2013 թվականից չի շինարարություն իրականացվում, բավականին նոր է։ Իսկ դուք ինչու չեք դիմում քաղաքապետարան, որպեսզի այդ քանդման թույլտվությունը վերցնեք ու քանդել տաք։ Չէ՞ որ դա մայթն է։ Թե դուք ձեր հարցեր ունեք, մենակ հերթով տալիս եք։ Ուզում եմ հասկանամ, դուք ինձ ասում եք 2013, հասկացա։ Պարոն Կարապետյան, ես հասկացա, դուք ուզում եք շեշտել։ Պարոն Կարապետյան, ես հասկացա ձեր խոսքը, դուք ուզում եք շեշտեք, որ նախկին իշխանություններն են տվել, ընդունեցի ձեր պատասխանը։ Ահա, ընդունեցինք այդ իրողությունը։ Հիմա որ դուք եք ղեկավարը, դուք եք Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարը, ի՞նչ եք անում, որպեսզի անցորդը կարողանա անցնի։ Եվ երկրորդ հարցը, շինարարությունը բավականին նոր են սկսել շինարարություն իրականացնել, արդյոք չեք կարող դիմել դատարան, որպեսզի կանխվի այդ շինարարությունը, չգիտեմ, ի՞նչ միջոցներ եք իրարում, որպեսզի ձեր քաղաքացին, որը որ ձեզ են բոլորը ծանզոր են, դա էլ այդ մարդկանց սեփականությունն է։ Հիմա թե մայթի վրա են տվել, թե ինչ են արել, իհարկե դա ինձ դուր չի գալիս, որ մայթի մի մասը թաքված է, անանցանելիության խոչընդոտ է առաջացնում։ Համենայն դեպս դա
ամբողջ ընթացքում ըստ մայր չէլ բառել ցանցով փակված է եղել այդքան հատվածը ու սրճարան է եղել այդ մանկական հիմա ուղղակի այդ հատվածը որը փակել շինարարությունն է արվում էքստերես գրուպը վարտակալող ատեր բա որ ընկերություն չգիտեմ ընկերություն չգիտեք որ նա չեմ հիշում էս պահին հա եթե իմանալ չի ասի դուք պետք է այդ ամեն ինչ լավ տեղեկացված լինեիք, անգիր իմանայիք։ Ես ոչ կարամ 150,000 բնակչություն ունեցող թաղամասի հետ կապված ամեն ինչ մանրամասն իմանամ տվյալներով, թե ով ինչա շինարարություն անում։ Ես էլ շինարարության մասին գիտեմ, ուղղակի դուք որ ասեք, ես փորձեցի հստակեցնեմ բոլոր մանրամասները։ Ինչ արամ ես մանրամասն իմանամ։ Դե դուք պետք է ամեն ինչ իմանաք։ Մանավանդ որ այդ հատվածում էլ ապրում եք, պարոն Կարապետյան։ Ես դրա հետ կապված գիտեմ։ Շինարարության հետ կապված 13 թվյա եւ այլն, բայց ինձ ընդհանրապես չի հետաքրքրում շինարարովը։ Հիմա թե ասե շինարարը, իսկ ո՞վ ասեք իրանց բարեկամներից ում գիտեք բանոթ, որ ասեք, եթե պարտավոր եք իմանալ։ Թե դուք ի՞նչ գիտեք, ես ի՞նչ պետք է ասեի դրանից հետո։ Ես ո՞տեւ ասեմ, բան, ինձ դուք որոշել եք, որ ես պարտավոր եմ իմանալ, թե ո՞վ է տնօրենում այդ գույքը։ 4000-ից նման սեփականություն կա հանրային մալաթա սեփականություն։ Դուք պատկերացնու՞մ եք, ես բոլորին տերերին իմանամ։ Դավիթ Կարապետյանին բոլորս ենք ճանաչում։ Կհիշեք, նշանակվելու ժամանակ նրա կենսագրությունը մի քանի ամիս բացակայեց Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջից։ Հետո պարզվեց, որ Կարապետյանը ոչ միայն անցյալում կենսագրություն չունի, այլև անգամ դեռ բարձրագույն կրթություն չունի։ Կարապետյանը 2013 թվականից սովորում է Հայաստանի ազգային ագրարային համալսանի ագրոբիզնեսի և տնտեսագիտության ֆակուլտետում, ասել է, թե վարչական շրջանի ղեկավարը 8 տարվա ուսանող է։ Իսկ թե այսքանից հետո նա ինչպես կարող է վարչական շրջան ղեկավարել արդեն հասկանալի է դառնում հետևելով գործունեությանը։ Իդեպ տեղեկացնենք, որ 142,600 բնակիչ ունեցող Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանն արդյոք պետք էր վստահել մի երիտասարդի, որը մի բու անգամ չի կարողանում ավարտել 8 երկար ու ձիգ տարիների ընթացքում։ Հուսանք այս սխալն առաջիկայում կուղվի, որովհետև Կարապետյանն իսկապես ոչինչ չի անում իր համայնքի համար, նա ուղակի համայնքային բյուջեից աշխատավարձ է ստանում և ունի անհասկանալի գործառույթներով ծանրաբեռնված աշխատակազմ։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։